հանգա արման պետք է նշել, որ ամանորից հետո ընկած ժամանակահատվածում այս Իրանի մեկուսացումից դուրս գալու գործընթացի ողջ համապեքստում մենք ունենք որոշակի նոր զարգացումներ, որոնցից ամենակարևորը անշուշտ առնչվում մեր երկրին, ամենակարևորը մեր տեսանկյունից, որովհետև Իրանը վարում է քաղաքականություն ոչ միայն Հարավային Կովկասում, այլ նաև մերձավոր արևելքի տարածաշրջանում եվրոպական երկրների հետ բազմաթիվ ծրագրեր է իրականացնում, արդեն իսկ պատերազմից դուրս գալու այս առաջին փուլում իսկ. Հետևաբար Հայաստանի Հանրապետության հետ Իրանի հարաբերությունների ոլորտը, եթե մենք դիտարկելու լինենք, ապա ամենակարևոր զարգացումը թերևս երկու նախագահների հեռախոսազրույցն էր. Հեռախոսազրույց, որը մեկ անգամ ևս եկավ ապացուցելու, որ այն վախերը, որոնք առկային մեզանում, թե Իրանի համար Հայաստանը կարող է կորցնել իր այն նշանակությունը, որը ունեցել է պատժամիջոցների ողջ ժամանակահատվածում, դուրս եկավ ուղղակի և Իրանի նախագահի մակարդակով էլ եղավ հավաստիացում, որ Հայաստանը կարևորագույն գործընկեր է Իրանի համար, շեշտվեց հատկապես այն հանգամանքը, որ Հայաստանը կարևորագույն օղակ է Սև ծովը Պարսիստոցին կապելու այդ համատեքստում, այսինքն իրանական կողմն էլ մեզանում է շատ հաճախ այդ կարծիքը շրջանառում, որ Հայաստանը պետք է լինի այդպիսին, իրանական կողմն էլ փաստորեն նախագահի մակարդակով հաստատեց դա, ընդ որում նկատի է առնվում նաև Հայաստանի դերակատարությունը որպես քրիստոնեա երկիր և այդ պահն էլ հատուկ շեշտվել է, որ Հայաստանի և Իրանի հարաբերությունները օրինակելի են նաև որպես քրիստոնեա և մահմեդական երկրների, հարևան երկու երկրների հարաբերություններ. Սա շատ կարևոր է, հատկապես հաշվի առնելու լինենք, որ մերձավոր արևելքի տարածաշրջանում շատ դեպքերում արյունալի բախումները, ամբողջ հակամարտությունները ունենում են դավանական ենթատեքստ կամ դավանական փաթեթավորում, և այս տեսանկյունից Իրանը որպես իսլամական հանրապետություն հատուկ ընդգծել է այս հանգամանքը, որ Հայաստանի հետ հարաբերությունները օրինակելի են այս առումով. Դրան բնականաբար այս հեռախոսազրույցի համատեքստում հաջորդեցին գործնական քայլեր, այդ գործնական քայլերից նախև առաջ Հայաստանի տրանսպորտի և կապի նախարարի այցներ Իրանի Իսլամական Հանրապետություն և դատելով առկա տեղեկատվությունից փաստացիորեն իրանական կողմը ոչ միայն հավաստիացումների դաշտում է գործում, այլ նաև պատրաստ է իրական քայլեր ձեռնարկել զարգացնելու Հայաստանի հետ տրանսպորտային հատկապես ոլորտը, կապի հեռահաղորդակցության ոլորտը, մասնավորապես խոսքը գնում է Հայաստանի կողմից Իրանին համացանցային, ասեմ այսպես, ինտերնետային աջակցություն տրամադրելու հարցում, ես տեխնիկական մասնագետ չեմ, չեմ կարողանա ձեզ բացատրել, թե դա ինչպիսի աջակցություն պետք է լինի, հավանաբար մասնագետներ կլինեն, ըստ ամենայնի Հայաստանի հնարավորությունները ավելի շատ են, քան շրջափակման մեջ եղած Իրանինը այս ոլորտում, և բոլորս էլ ականատեսենք, որ Հայաստանում ինտերնետը թերևս ամենալավերից մեկն է, համենայն դեպս զուտ վիզուալ գնահատականով ես դա կարող եմ ասել. Իսկ իրանական կողմն էլ բնականաբար փորձելու է իրականացնել փորձնական մի ծրագիր Պարսից ծոցից, ավելի ճիշտ Հնդկաստանից, Պարսից ծոցով Հայաստան և հետագայում Սև ծով Եվրոպա հասցնելու համար, ասեմ այսպես, փորձնական բեռ և հաշվարկելու այդ ուղու արժեքը, որովհետև եթե զուտ տնտեսական առումով այդ ուղին ձեռնտու լինի, իսկ հայկական կողմը վստահեցնում է, որ դա ձեռնտու է լինելու, ապա կարելի է ակնկալել, որ այդ հսկայական բեռնափոխադրումները, որոնք կապելու են Հնդկաստանը և Չինաստանը Եվրոպայի հետ, կարող են անցնել Հայաստանի ուղով. Առայժմ նկատի ունեն ավտոմայրուղով, ասեմ այսպես, Մեղրիից, Ագարակից մինչև Երասխասցյունել և դրանից հետո գնացքով մինչև Փոթից արդեն նավով դեպի Եվրոպա, բայց իրանական կողմը մի քանի անգամ վստահեցրել է, որ իրենք չեն հրաժարվում և իրենք էլ պատրաստական են Հայաստանի զարգացնել երկաթուղային, ասեմ, փոխադրումների ծրագիրը, ընդ որում նոր զարգացում կա, եթե մինչ այդ նախատեսում էր Հայաստան իրան երկաթուղին անցկացնել, ասեմ այսպես, Սևանի հատվածով Գեղարքունիքի մարզից միացնել երևի Սելիմի լեռնանցքով, էլի կրկին մասնագետները ավելի լավ կճշտեն Վայոց ձորին և հետո շարունակել մինչև Իրանի սահման, ապա հիմա կարծես թե այդ երկաթուղին փորձում են հաշվարկել Երասխի ուղությամբ, այսինքն շարունակել Երասխի այդ փակուղային ուղին, փակուղային այն առումով, որ երկաթուղին մուտք է գործում Նախիջևանի ինքնավար հանրապետության տարածք և բնականաբար փակ է,
այդտեղից շարունակել մինչև Հայաստան իրան սահման, որը կրկին նոր զարգացում է, ամեն այն դեպս այդ մասին եղել է հայտարարություն, և իրանցիներն էլ կարծես թե ժամանելու են Հայաստան այդ հարցը քննարկելու, ուսումնասիրելու և հավանաբար նաև որոշակի մասնակցություն ունենալու, եթե հարցը դրականորեն լուծվի այդ խնդրում։ Հաջորդ կարևոր հանգամանքը գազային ոլորտն է։ Գիտեք, որ Վրաստանը պատրաստվում էր Իրանից գազ գնել, և այս ոլորտում ևս Հայաստանի դերակատարությունը չափազանց կարևոր է, որովհետև այդ գազամատակարարին, ասեմ այսպես, դատելով կրկին արկատարակատվությունից Ռուսաստանը իրականացնելու է Վրաստանին, իսկ մեր Հայաստան եկող գազի չափականակներից, իսկ մեր գազը ապահովելու Իրանից, մոտավորապես այսպիսի սխեմա է, չնայած տնտեսագետները և մասնագետները պնդում են, որ հայկական այդ Հայաստան-Իրան գազամուվը ունակ է ապահովելու վրացիների պահանջմունքը, կրկին ասեմ, ես դրա մասնագետը չեմ և չեմ կարող վստահեցնել արդյոք այդպես է, թե ոչ։ Այսինքն մի քանի ոլորտներ, որոնց մասին ես արդեն խոսեցի, կարևոր է նաև այն հանգամանքը, որ որոշակի մշակութային շփումների դաշտը ձևավորվում, արդեն իսկ Հայաստան եղել են իրանցի մշակութային գործիչների այս առաջիկա օրերին էլ նախատեսվում են նման այցեր, ես դա կարող եմ ասել ձեզ նաև որպես Երևանի պետական համալսարանի իրավագիտության ամբիոնի վարիչ, որովհետև մենք էլ ունենք ծրագրեր իրանցիների հետ կապված կրթական, գիտական, մշակութային ոլորտի հետ, և այդ ոլորտն էլ արդեն ես կարող եմ սկզբնաղբյուրի մակարդակով ձեզ հավաստիացնել, որ շատ ակտիվացել է այս վերջին զարգացումներից հետո, և մենք ունենք լայն հնարավորություն, ասեմ այսպես, մեր հարաբերությունները բարձրացնելու բորոլովին նոր մակարդակի, խոսքը գնում է ոչ թե քաղաքական հարաբերությունների մասին, որոնք առանց այն էլ, ասեմ այսպես, ամենաբարձր մակարդակի են, թերևս այլ տնտեսական հարաբերությունների մասին և մշակութային տիրույթում առկա բացերը լրացնելու համատեքստում, որովհետև այս դաշտն էլ մեզ համար շատ կարևոր է, Հայաստանը ունի մշակութային զգալի գրավչություն, հաշվի առնելով այն, որ իրանցիների կողմից շատ հաճախ մեր երկիր ընկալվում է, ասեմ այսպես, որպես Եվրոպա, և շատ իրանցիներ Եվրոպան պատկերացնում են առաջին հերթին Հայաստանի միջոցով, այսինքն մենք ինչ-որ առումով Եվրոպայի մարմնավորում ենք իրանական աշխարհայացքում, և մենք պետք է այդ հանգամանքն էլ կարողանանք ճիշտ օգտագործել և ներկայացնել մեր երկիրը հավուր պատշաճի իրանցիներին, փորձելով այդ ճանապարհով ավելացնել զբոսաշրջիկների հոսքը։ Խոսքերը առ այն, որ իրանցիները նախընտրում են Վրաստանը և այլն, հնացած են, իրանցիները այլևս չեն նախընտրում Վրաստանը, Վրաստանի հետ ժամանակին կար առանց վիզային ռեժիմ, ոչ արտոնագրային ռեժիմ, դրա համար հանգիստ գնում գալիս են, հիմա իրանցիների համար խնդիրը Վրաստան մուտք գործելը նույնիսկ, ասեմ ձեզ, որտեվ սահմանային կետերում վիզաները չեն տրամադրում կամ տրամադրում են չափազանց մեծ դժվարությամբ, վրացական կողմը կապված հավանաբար իրենց Եվրոինտեգրացիայի այդ գործընթացի հետ, որովհետև ինչքանով տեղյակ են պայման է դրվել խստացնել սահմանային, ասեմ այսպես, գործընթացները մերձավոր արևելք հետ, որպեսզի նրանց թույլ տան Եվրոպայի հետ ունենալ արտոնյալ ռեժիմ կամ առանց վիզային ռեժիմ։